2021 թվականի պատկերը դուք չունեք եւ սահմանադրություն փոխելը ձեզ համար խնդրահարույց է լինելու։ Մենք ունենք շատ ավելի ուժեղ մանդատ, մենք քաղաքացիներից ավելի ուժեղ մանդատ ենք ստացել։ Մենք 21 թվականին քաղաքացիական պայմանագրին քվեարկել է 688.761 Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ 26 թվականին մեզ քվեարկել է 727.160-ը, այսինքն 38.399 ձայն։ Դա նշանակում է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ավելի ուժեղ մանդատ է ստացել եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ավելի մեծ ժողովրդականություն ունի 26 թվականին, քան ուրեմն հիմա։ Սա ֆիքսենք, մնացածը արդեն այլ հարցեր են, այլ օրակարգի եւ Փաստորեն Փաշինյանի ասած 65%-ը չեղավ, պարոն Պապոյան։ Ստացվում է, որ դուք այսպես թե այնպես 51+ չունեք եւ դա ձևավորվելու է այլ մեխանիզմով։ Մինչդեռ դեռևս ընտրության արդյունքների անգամ 20%-ը չմշակված, Նիկոլ Փաշինյանը եկավ գլխավոր շտաբ եւ հայտարարեց, որ դուք հաղթում եք։ Սա ինչի՞։ Որովհետեւ այս պատկերը ոչ, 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 որովհետեւ երբ որ Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, մենք գիտեինք, որ 727.000 ձայն ենք տալ։ Գիտեք ինչի՞։ Որովհետեւ մեր վստահված անձինք այդ բաները նկարել էին, այսինքն այդ արձանագրումը, տեսեք, ամփոփված է մի իրավիճակ է, երբ որ մի իրավիճակ է, երբ որ ամփոփված է, բոլորը գիտենք, թիվը մեզ ուղարկում են, մեկ այլ իրավիճակ է, որ դա հələ դեռ պետքա դնես բանի մեջ, ստորագրես, սոսնձես, դնես մեքենան, տանես մի վայրկյան, տանենք տարածքային, տարածքայինից տանենք հասցնենք բան, այնտեղ, հասկանալի է։ Երևան քաղաքում շատ լավ, 2005-ից 2005-ից դեռ 5 տեղում, օրինակ, դեռ հաշվում են եւ 90%-ը հաշվել են, մնացել է 10%-ը։ Լավ, դա է պատճառը, որ հիմա կարող է 727 չէինք մտածում, կլիներ 730 կամ 723, բայց դա ոչ մի բան չէր կարող փոխել։ Հաղթելու մասին արդյոք պետք է վարչապետը ասի, դա պաշտոնական տվյալ է, կառույց կա հատուկ դրա համար։ Մենք, եթե մենք գիտենք, որ հաղթել ենք, ինչի՞ պետք է վարչապետը չհայտարարի, քաղաքական հայտարարություն չանի, որ հաղթել ենք։ Ավելին ասեմ, մենք նախորդ ընտրությանն էլ հայտարարությունը, որ արվեց վարչապետի կողմից, դեռևս մի քանի տեղամասերում հաշվարկ կար, դեռևս 10-20%-ն էր եւ այլն, դեռևս 10-20%-ն էր հրապարակված, բայց մենք հայտարարեցինք, հաղթեցինք, որտեղ մենք տվյալ գիտենք, մեր վստահված անձը ասում է, մենք այստեղ օրինակ տարել ենք 522 ձայն, պայմանական Ուժեղ Հայաստանը տարել է 127 ձայն, այս ինչն է տարել է 62 ձայն։ Չէ, իմ ասած հետեւյալ, պարոն վերաբերմունք եք ցուցաբերում եւ դրանով ազդում եք նաեւ ընտրական հանձնաժողովի վրա, որտեղ Հայաստանի ընտրական հանձնաժողովի վրա ոչ, ոչ, ընտրական հանձնաժողովի վրա հնարավոր չի անցնել, որովհետեւ ազդել, որովհետեւ մաթեմատիկա է։ 1 գումարած 1-ը հավասար է 2։ Որևէ ընտրական որևէ տեղում դրանից, այսինքն ինչ քվեարկվել է, նույն կերպ պահպանվել է, նույն կերպ, նույն կերպ, որևէ կերպ, թե որևէ մեկը կասկածում է, կարա գնա ցանկացած տեղ ու բողոքարկի ու հաշվի։ Բողոքարկել են։ Ահա, դե կտեսնենք, դե կտեսնենք դրա արդյունքում օրինակ քաղաքացիական պայմանագրի ձայները կավելանա, թե չէ։ Իմ կարծիքով կավելանա, որ եւ կրկնում եմ, այդպիսի հարց տալ այն պարագայում, երբ որ հարյուրավոր դեպքերով, հարյուրավոր դեպքերով ձայնագրություններով ապացուցվում է, որ երկրում քրեաօլիգարխիկ մնացուկները, որոնք ջախջախվեցին, միլիարդներով կաշառք են բաժանում, ու դուք դրա մասին ոչ մի բան չեք ասում։ Ձեր լրատվամիջոցների մեծ մասը, կներեք, լրատվամիջոցների մեծ մասը հրապարակվում է բանը, հակակոռուպցիոն կոմիտեն օրը 10 հատ, օրինակ ֆակտորը հրապարակում է, անընդհատ տեսել եմ, բայց կներեք, բազմաթիվ բազմաթիվ ուրեմն լրատվամիջոցներ, տես ոնց որ թե երկրում բան չկա։ Երկու հոգի բան է խոսում, ասենք պետական նախկին բարձրաստիճան պաշտոնյա բան է խոսում, ասում է դե կզանգես նախագահի, նախկին նախագահի հետ է, անունն էլ տալիս է, բան է, կասես դե բան է, էնի պիտի եսիմ ինչ ան, հետո դե ասում է 400.000 սրան տվեցի, 600.000 սրան տվեցի, 7.5 միլիոն սրան տվեցի, 8.5 միլիոն, կներեք, մի վայրկյան, 8.5 միլիոն սրան տվեցի, 9.5 միլիոն սրան եւ այլն, բան չի եղել երկրում, որևէ բան տեղի չի ունեցել։ Ուրեմն տեղի ա ունեցել եւ իմ քաղաքական գործունեության հաջորդ հնգամյակը նվիրված ա լինելու նվազագույնը բոլոր այն մարդիկ, որոնք որ անցել են այդ գործերով, շաբաթը մեկ հետաքրքրվել, թե դրանցից ով նստեց, ով չէ։ Ոչ մեկ չի պրծնելու, ոչ մեկ, ու ուղիղ հայտարարում եմ, այդ ուղիղ չէ, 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 եթե ես լսել եմ, եթե ես լսել եմ, որ էս ինչ մարդը ձայնագրությամբ լսել եմ, մի վայրկյան, ձայնագրությամբ լսել ենք, որ էս ինչ մարդը իր երկու հոգի իրար հետ ասում են, ասում են 6 միլիոն 850, չէ, բազար են անում իրար հետ, ասում են, չէ, 6 միլիոն 850 չի, 6 միլիոն 650 է։ Այն մեկը չգիտեմ, մեկուսին ջինս է տալիս, այն մյուսը, այն մյուսին, ես ինչ է տալի։ Հիմա մի վայրկյան, չէ, ասում եմ, ես հետևելու եմ, որ այդ դուրս պրծուկները նստեն, եւ եթե նախկինում ինչ որ եղանակներով այդ դուրս պրծուկները չեն նստել, այս անգամ նստելու են ու պիտի նստեն, որովհետեւ սա պետության ու ազգային անվտանգության հարց է։ Չի կարող մեկը գալ ինչ որ տեղից միլիարդավոր դրամներով բան անել, փողեր բաժանել ու հետո տես բան չի եղել, էլի։ Պարոն Պապոյան, այս ժողովուրդը, ուրեմն տեսեք, կար եռագլուխ պատերազմի կուսակցություն եւ իրա պոչ։ Պոչը կտրել է եւ եռագլխիկներից մի գլխիկն էլ է կտրել։ Այն երկու գլուխները ջախջախել է քաղաքական իմաստով։ Եւ քաղաքական իմաստով մեր խնդիրն է այն երկու գլխիկներն էլ գլխատել։ 41% ունեն, դուք ընդամենը 49 եք, ոնց եք ջախջախել։ Ինչքան ունեն։ Երկուսը միասին 41% ունեն ձայների։ Իսկ դուք 49։ Ես ասում եմ, ես ասում եմ, երկրում բաժանվել է միլիարդավոր դրամների ընտրակաշառք եւ ընտրակաշառք բաժանողները պետքա քաղաքական իմաստով, այո, ջախջախվեն, քաղաքական իմաստով ջախջախվեն։ Չի կարող ընտրակաշառք բաժանողը Հայաստանում տենց բան է, տես կարծես թե բան չի եղել, տես պատգամավոր աշխատի 5 տարի։ Պարոն Պապոյան, Բարև ձեզ։ Պարոն Պապոյան, տեսակ մեկին, բանա, քաղաքապետ ընտրվեց։ Այն որ երաժշտությունը միացրել էր, դասական երաժշտության տակ բան էր անում, կաշառք էր բանակցում մի հատ ուրիշ իր ենթակա պաշտոնյայի հետ։ Այ տեսակ, հիմա կգնա կնստի շատ երկար։ Պարոն Պապոյան, նոր կիմանան։ Պարոն Պապոյան, ՔՊ-ն ինչ է այսքան ռեսուրս ծախսում, նոր հոլովակները, ռոլիկներ պատրաստում ես նախընտրական շրջանում կամ ընդհանրապես հանրային ելույթների ժամանակ։ Դուք ասում եք, այն ինչ 18 թվականին, 18 թվականից պետք է նախկին մեղավորները, ովքեր խախտումներ էին արել, ճաղերի հետևում հայտնվեին, 21 թվականին պետք է ճաղերի հետևում հայտնվեին, 26 թվականի նախընտրական շրջանում էլի ինչքանով Ճիշտ եք ասում, ճիշտ եք ասում, եւ մենք ընդունում ենք, պարոն Կիրակոսյան, ես համաձայն եմ ձեր հետ, ձեր դիտողությունը ճիշտ է, եւ մարդիկ, որոնք որ հիմա պիտի սպասեին նրան, որ ասենք 8 տարի առաջ դատվել էին, պիտի սպասեին մի 2-3 տարի հետո դուրս գային, այսօր Հայաստանում քաղաքականությամբ են զբաղվում։ Դուք ճիշտ եք, որ ստել եք դուք, մենք, ես ընդունում եմ, որ բացեր եղել են, բայց դրա պատճառը նաև այն ա եղել, որ այդ բաները մեր սահմանադրության մեջ այդ նաև այդ համակարգերը նենց է գրած եղել, որ դե բանա, սրա տղեն մինչ կարա ցմահ լինի բան դատավոր, նրա տղեն հələ ցմահ կարա լինի դատավոր։ Տես այդ բաներով սրա տղեն, նրա տղեն եւ այլն, այդ կներեք, միտքս ավարտեմ։ Այդ համակարգի պատճառով այդ մարդիկ ոչ թե սպասում են, որ 2-3 տարին էլ լրանա դուրս գան, այլ քաղաքականությամբ է զբաղվում, բայց այս մանդատը ինձ թվում է բավարար է, որպեսզի պատերազմի եռագլուխ կուսակցության ղեկավարությունը երկար տարիներ անցկացնի բանտում։ Պարոն Պապոյան, կներեք, իսկ գուցե հեչ այս իշխանությանը պետք էլ չի, որ այդ մարդիկ, ովքեր իհարկե օրենքով կմեղավոր կճանաչվեն, դատանով մեղավոր կճանաչվեն, պատասխանատվության ենթարկվեն, որովհետև ձեր քաղաքական գործունեության սնուցող երակն են, որովհետև ինչքան իրենք կան, դուք դա Այդպես չի, այդպես չի, այդպես չի, դա բան է, տենց ինչ-որ կեղծ բան է, որը նետված է, եւ այդ համակարգի լինելիությունը բերում է նրան, որ դու գնում ես օրինակ ընտրությունների հաղթելու ոչ թե նրա համար, որ ուզում ես օրինակ X տնտեսական ծրագիր էդ իրականացնես, գնում ես հաղթելու, որ ուզում ես պետությունդ փրկես։ Հասկանում եք ինչի հետ։ Այսինքն մենք չենք գնացել բանը հաղթելու, որ օրինակ իրականացնենք այս տնտեսական քաղաքականությունը։ Գնացել ենք հաղթելու, որովհետև եթե մենք չհաղթեինք, լինելու էր պատերազմ ու անկախության կորուստ։ Պետության փրկելու հարց էր։ Այնտեղ չի լինելու որևէ տեսակի բան։ Եվ կներեք մեկ այլ հարց էլ, պարոն Պապոյան, դուք նախ շարունակելու եք այս պաշտոնը, Դա կորոշի հանրապետության վարչապետը, քաղաքացիական պայմանագրի կուսակցության վարչապետը։ ԵՄ-ի արտահանումների հետ կապված, հա, կառավարության նախագծում ամեն դեպքում հավելվածում, ոչ էլ բուն նախագծի որոշման նախագծում չկար նշված, թե գումարի չափը փոխհատուցման ինչքան է լինելու, ներկայացնեք, օրինակ ԵՄ արտահանումների ժամանակ տնտեսվարողները ինչքան արտոնություն են ստանալու։ Այնքան ինչքան կարտահանեն։ Հա, ինչ բանաձևով է հաշվվելու։ Չգրած այդ մեխանիզմը։ Ասում ենք, մեխանիզմը բանաձևը դրված է, սահմանն էլ չկա, ասում ենք, այնքան ինչքան կարտահանեն։ Եվ բացի, կներեք, բացի ծաղիկները, որ գնաց 10,000 խմբաքանակը, այլ ապրանք ունենք, որ արդեն Եվրոպայում են։ Այո, նաև մենք ցամաքային ճանապարհով միջերոց ծաղիկ ենք ուղարկել։ Հայաստան, Վրաստան, չէ, Թուրքիա, Բուլղարիա, Ռումինիա, Ուկրաինա։ Նաև այդպիսի, չէ, բեռնատարով։ Նկատի ունեմ, հիմա կամաց-կամաց սկսվում է։ Իսկ ծաղիկներից բացի պտուղ բանջարեղեն։ Պտուղ բանջարեղեն հիմա արդեն ընկերություններ կան, աշխատում են Հունաստան արտահանման ուղղությամբ, կա պայմանավորվածություններ, որ հավաքեն, արդեն ուղարկեն, այսինքն տեխնիկական հարցեր, թղթեր եւ այլն։ Պարոն Պապոյան, վերադառնալու ընտրություններին, քարոզարշավի ժամանակ, հատկապես վերջին օրերին, Ռոբերտ Քոչարյանը արդեն պատկերացնում էր, որ ինքը հաղթել է, արդեն որոշել էր, որ Նիկոլ Փաշինյանին են բանտ ուղարկելու, Սամվել Կարապետյանը արդեն կառավարություններ ձևավորել, իրեն վարչապետով էին դիմում, բոլորս տեսանք, թե ինչ արդյունքներ իրեն գրանցեցին, ձեր ասելիքը ո՞րն է նրանց։ Դե մեր ասելիքը այն է, որ փոփոխություն փաստորեն չեղավ, այո, փոփոխություններ կլինեն Հայաստանում, շատ փոփոխություններ, դրական փոփոխություններ կլինեն, այդ թվում նաև փոփոխություն բառը ասող մարդիկ քաղաքականությամբ չեն կարողանա զբաղվել։ Բայց ամեն Պապոյան, ասումներ չեղավ, պարոն Պապոյան, որովհետև եւ Ալեն Սիմոնյանը, եւ Նիկոլ Փաշինյանն ասում ենք 65%-ից ավել ձայն ենք ստանալու։ Մեր սպասումը նա էր, որ մենք մեր սպասումը նա էր, որ մենք ավելի մեծ վստահության քվե կստանանք մեր ժողովրդից ու ստացանք, որովհետև ինչքան ես գիտեմ, 682-ը ավելի փոքր է 717 27-ից։ Դրա պատճառով է եղել։ Դուք ամեն դեպքում չեք ստացել այդ 65։ Մենք, ասում եմ, մենք ասում եմ, նշանակում է 21։ Մենք ավել մեզ ավելի շատ մարդ է Հայաստանի Հանրապետությունում ընտրել, քան 21 թվականին։ Դա նշանակում է, որ մենք ճիշտ ենք աշխատել ու լավ ենք աշխատել։ Գնահատականը դա է։ Պարոն Պապոյան, բայց ինչ զարգացումների եք սպասում, հաշվի առնելով, որ օրինակ ԲՀԿ-ն հայտարարեց այդ, որ կդիմի վերահաշվարկի, ասում են ընտրախախտումները մենք կբացահայտենք, մինչև դա էլ մենք լսում էինք, հա, Քոչարյանից, Սամվել Կարապետյանից, որ այդ իրենց խոսքերով այդ հեղաշրջում, պերովառել ինչ-որ գործողությունների։ Թող դիմեն, թող դիմեն ու գնան նաև լացեն այն տասովշիկների դարդը, չնայած ենթադրում եմ, որ ընտրությունները վերջացել է եւ իրանք թքած ունեն այդ տասովշիկների վրա, իրանք մնալու են միայնակ մեր իրավապահ համակարգի հետ, թող իրենց տասովշիկների դարդը լացեն, որոնք դաստեկով դատվելու են։ Պարոն Պապոյան, կներեք, բայց այդ ամենը, որ դուք էիք կիրառում, հա, այն որ ուսուցիչներ էին գալիս, աշակերտների էին բերում, դրանք վարչական ռեսուրսի չարաշահում։ Մենք վարչական ռեսուրս երբեք չենք կիրառել, երբեք, երբեք, երբեք չենք կիրառել, երբեք չենք կիրառել։ Ես բոլոր օրերին քարոզարշավ եմ արել, բոլոր օրերին առավոտը հագել եմ իմ սպիտակ սրտիկով մայկան, գնացել եմ քարոզարշավի, կարմրել ենք արևի տակ, վառվել ենք արևի տակ, մարդկանց մոտեցել ենք, մեզ ժպտացել են, երբեմն դրական, հաճախ դրական, երբեմն ոչ այնքան դրական։ Ես ասում եմ, որևէ մեկ ձայնագրությունները, մի րոպե, այդ ձայնագրությունները, որ ասում է բանը, մարզպետը գալու է Բյուրական, Մարտունին, Արմավիրը, Վերին Արտաշատը։ Ժողովուրդ ջան, մենք որևէ մեկին չենք ասել մեկ մարդ բեր մեր հանրահավաքին։ Պատասխանատու ասում եմ, որ մենք որևէ մեկի չենք ասել, ավելին ասեմ, երբ որ տես բան ա եղել, մենք ասել ենք, այդ եթե այդպիսի բան անող կա, բոլորը պետք է հեռացվեն աշխատանքից։ Ուրեմն Հայաստանի, ուզում եմ ես հիշեցնեմ ձեզ, որ 17 թվականին այն հայտնի ձայնագրությունները կար, որ զանգում էին դպրոցի տնօրեններին ու տենց հազարներով ցուցակներ եւ այլն եւ այլն։ Ես ուրախ եմ հիմա արձանակ, նայեք, մի հատ աբսուրդ է։ Ամբողջ աշխարհում Հայաստան տարբեր են։ Ամբողջ աշխարհում երեք ձև, երկու ձևի երկրներ կա։ Երկրներ, որտեղ ոչ իշխանությունը, ոչ ընդդիմությունը չեն կեղծում։ Երկրներ կան, որտեղ իշխանությունը կեղծում է, ընդդիմությունը չէ, եւ Հայաստանը նոր որակի երկիր է։ Երբ որ իշխանությունը չի կեղծում, ընդդիմությունն է կեղծում։ Սենց բան աշխարհում չկա։ Երբ որ ընտրակեղծարարը ընդդիմությունն է։ Եվ կներեք, քաղաքական այդ բոսյակները պիտի աղբանոցը նետվեն եւ Սա ձեր էթիկայի կանոնակարգին չի հակասում, այս բառերը, չէ, բոսյակներ, դուսպրծուկներ, ՔՊԻ էթիկայի կանոնակարգին չի Տեսեք, նա ով կեղծել է Հայաստանի Հանրապետության քաղաքացու ձայնը, ու նա, ով ուզում էր գողանալ Հայաստանի Հանրապետության երեխաների խաղաղությունը, քաղաքական, բառից քաղաքական իմաստով, այո, մենք ասել ենք ու մինչև վերջ բան, այդ եռագլխիկներին մենք բառի քաղաքական իմաստով ջախջախելու ենք։ ՔՊԻ էթիկայի կանոնակարգին գրած է, որ քաղաքական հակառակորդների հետ, քաղաքացիների հետ շփումին Լսեք, քաղաքական հակառակորդների հետ պետք է լինել ցիվիլ, հանցագործների հետ պետք է լինել, հանցագործների հետ պետք է լինել այնպես, ինչպես հանցագործի հետ վարվում են։ Մենք հազարներով հանցագործների հետ գործ ունեինք։ Հանցագործներ։ Շատ լավ, պարոն Պապոյան, դուք որպես սրտիկ ցույց տվող, քաղաքացուն բարձր արժեք համարող քաղաքական գործիչ, քաղաքական ուժի ներկայացուցիչ, ձեզ մտահոգում է, որ Արթուր Օսիպյանն արդեն 20 օրից ավել է հացադուլի մեջ է եւ առողջական վիճակը գնալով վատթարանում է։ Ես չեմ կարող մեկնաբանել իրավական գործընթաց, բայց ես գիտեմ, որ Արթուր Օսիպյանը հանրապետության վարչապետի նկատմամբ բռնություն գործադրելու, ուրեմն հրապարակային հայտարարություններ է արել, եւ դա մեր իրավապահ մարմինները գնահատել են որպես հանցագործություն, եւ բնականաբար մենք չենք կարող ասել, դե գիտեք, օրինակ այս հանցագործը պայմանական, օրինակ այս մեկը տենց մի քիչ լավն է, եկեք օրինակ աչք փակենք, այս մեկը այդքան էլ լավը չի, եկեք աչք չփակենք, այս մեկը ես անձից վերանանք, սա անձի մասին չէր խոսքը, սա երևույթների մասին է։ Ես օրինակ այդ մարդուն չեմ ճանաչում։ Քամուն տալ դարձված կա, պարոն Պապոյան։ Ես գործին տեղյակ չեմ, բայց ես գիտեմ, որ այդ դրվագը բացարձակապես կապ չունի, ավելին ասեմ, հատուկ ես գիտեմ, որ հանրապետության վարչապետը հետաքրքրվել է, որ այդ դրվագով չի, ասել են, չէ, որտեվ այդ դրվագում չկա հանցագործություն եւ չէր կարող այդ մարդը այդ դրվագի համար ձերբակալվել։ Այդ քաղաքացին ձերբակալվել է վարչապետի նկատմամբ հրապարակային բռնության կոչեր անելու համար։ Ինչու այդ դեպքին հաջորդեց շուտ էր գրել այդ գրքը։ Դե ենթադրում եմ այդ դեպքի արդյունքում տեսել են, որ այդպիսի հայտարարություններ արել եւ դա պատկերացրեցիք, այսինքն դա եղել է մի հատ իրավիճակ, երբ որ որի արդյունքում տեսել են։ Այսինքն վարչապետին կոշտ հարցադրում անի, քննադատի կգնան Facebook-ին։ Ես ձեզ մեկ բան է, երբ որ ես ձեր նկատմամբ կամ դուք իմ նկատմամբ կոշտ հարցադրումներ անեք կամ քննադատեք, մեկ այլ բան է, երբ որ փոխադարձ միմյանց, օրինակ, բռնության կոչեր հնչեցնեք։ Ես կարծում եմ հենց այդ կետը հասավ, մենք էլ նույն տրամաբանությամբ կենթարկվենք պատասխանատվության։ Կզցնել, դրանք քաղաքական հայտարարություններ են եւ բառի քաղաքական իմաստով, բառի քաղաքական իմաստով, բառի քաղաքական իմաստով մեր երեխաների խաղաղությունը եւ մեր պետության անկախությունն ու ինքնիշխանությունը գողացող մարդկանց նկատմամբ այդպիսի քաղաքական վերաբերմունք մենք պետք է դրսևորենք։ Երբ որ ձեզ դեմ են, դառնում են հանցագործ։ Չէ, ներողություն, պարոն Պապոյան, բայց երևի ավարտենք, էլի, որովհետև այսպես հա մի ժամերով չխոսենք։ Ինչ է, ձեր լրագրողը ստեղից օպերատորն ընդեղից ասում է ավարտենք։ Պարոն Պապոյան, բայց շտապում եմ ես երևի։ Մեկ վերջին հարց տվեք։ Ներողություն, ինչպես է ստացվում, որ չոքացնելն ու կզացնելը քաղաքական խոսք է, իսկ բմբուլները քամուն տալը, որ մարդ բմբուլ էլ չունի, որ շատ էլ ուզեն չեն կարող քամուն տալ։ Դա սպառնալիք է։ Այնտեղ էլի բաներ են եղել։ Ես գիտեմ, որ հրապարակվել է մի քանի կարծես թե սկրինշոթեր, ես նույնիսկ չեմ էլ կարդացել, բայց ես գիտեմ, որ կա այդպիսի, որովհետև գիտեք ինչի։ Ինձ չի հետաքրքրում ձեր ասած դեպքը։ Ինձ հետաքրքրում է, եթե Հայաստանի Հանրապետությունում մի քաղաքացին մյուսի նկատմամբ, օրինակ, բռնության կոչ է անում, դրան իրավապահները արձագանքում են, թե չէ։ Ինչ կապ ունի, կներեք, այդ մարդկանց անուն ազգանունը՝ Գևորգ Պապոյան, Նարեկ Կիրակոսյան, Արթուր Օսիպյան, Նիկոլ Փաշինյան, թե Պողոս Պողոսյան, ինչ տարբերություն։ Ինչ տարբերություն։ Որովհետև մենակ իշխանության ներկայացուցիչներն են այս երկրում ենթարկվում վերբալ բռնության, վերբալ բռնության։ Այդ այստեղ էլ ենք ունիկալ։ Ամբողջ աշխարհում իշխանությունը բռնության է ենթարկվում ընդդիմությանը կամ չի ենթարկվում, այսինքն երկու տիպի կա։ Այստեղ հակառակն է, ընդդիմությունն է ենթարկում իշխանությանը բռնության։